Մայր Աթոռի դիվանապետ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանն ազատ է արձակվել։ Facebook-ի իր էջում հայտնել է փաստաբան Արսեն Բաբայանը, այլ մանրամասներ չներկայացնելով։ Արշակ Սրբազանը ԱԱԾ մեկուսարանից դուրս գալուց անմիջապես հետո պատասխանել է լրագրողների հարցերին։ Որ այն ամենը, ինչ որ վերագրվել է ինձ, վերագրվում է, բացարձակապես կապ չունի իրականության հետ եւ ընդամենը փորձ է ահաբեկելու, փորձ է վախ ներշնչելու, որը իհարկե որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Ուրախ եք, որ մեկուսարանում չեք այլևս։ Ես մեկուսարանում էլ ուրախ էի։ Հիշեցնեմ, Արշակ Սրբազանը ձերբակալվել էր 2025-ի դեկտեմբերի 4-ին Քննչական կոմիտեի շենքից դուրս գալիս։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ նրա նկատմամբ մեղադրանք է ներկայացվել ենթադրյալ մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ թմրամիջոց ապօրինի իրացնելու հոդվածով։ Ավելի կոնկրետ Արշակ Սրբազանն իբր հանձնարարել է Վեհարանի դեմ ակցիա իրականացնող ակտիվիստներից մեկի ուսապարկը թմրամիջոց գցել։